Abril այս հավատքը մինչև վերջ։ Այս հավեդարանի մեջ մենք գտնենք աստուծո զորությունը բրգության համար բոլոր մարդոց, որոնք գհավադան դեր Հիսուս Քրիստոսին և գաբրին այս հավատքը։ Անուն հոր եւ որդվոր եւ օգուին սրբո, ամեն։ Տուն հորը իմաստությունը Իսուս, իմաստություն դուր ինձի, որ բարի բաներ խորիմ, խոսիմ եւ գործեմ քո արչեւդ ամեն ժամ։ Ճար խորութները խոսքերը գործերը բրգեզիս, եւ ողոր մեկ ու արարածներու դեւ ինձի պազմամեղիս։ Տուն որ բոլոր Ուրեմն սիրեներ, առաջին գորինտացիներու այս գլուխը 1:28-ն աստվածապանական ենթատեքստներով հարուստ հատված մնե։ Բոս արաքյալը գնդկծե Քրիստոսի հարությունը որպես պատմական պաստ, որը գբաշտպանվի ագանադեսներու վգայությամբ և որպես քրիստոնեական հավատքի հիմնակար։ Առանց հարության քրիստոնեությունը գործընծնե իր իմաստը եւ հույսը։ Այնուամենայնիվ հարության հետ մեկտեղ հավատացյալները հույս ունին, հույսը, որը կերազանցե այս կյանքը, եւ անհամբեր կսպասենք մեղքի եւ մահվան նկատմամբ վերջնական հաղթանակին։ Ամբողջ նոր գդագարանի թուղթերը, համարները գգրգնեն հարության այս գաղափարը և այս թեման, որը վգայված է ավետարաններու մեջ՝ Մատթեոսի 28-ը, Մարկոսի 16-ը, Ղուկասի 24-ը, Հովանեսի 20-ը և այլ նամակներով, օրինակի համար Հրոմայեցիներու 6-ը, Առաջին Թեսաղոնիկեցիներու 4-ը։ Բոսի այս նամակը գորինտացիներուն գնպաստե Սուրբ Քրային վգայագործության այս խումբին, ապահովելով ինչպես պատմական հիմքերը, այնպես էլ ապագա մեր հույսը, որը կսահմանե քրիստոնեական հավատքի հռչակագիրը։ Առաջին գորինտացիներու այս գլուխը գվգայե հարության զորության մասին, որպես քրիստոնեական վարդապետության հենարան և հավատացյալներու համար հավերժական հարմարավետության և ուրախության աղբյուր։ Սա է մեր հավատքը, սա է մեր հույսը, որովհետև իսկապես սիրեիներ, եթե հարության քաղապարը չլար, և հարության մեր հույսը և հավատքը չլար հարության նկատմամբ, մենք ինչու պետք էր հավատայինք, ինչու պետք էր քրիստոնյա մնայինք։ Դա է մեր հույսը, որուն գցկտի յուրաքանչյուր մեկ քրիստոնյա ապրելով